Շնորհակալ եմ բարի լույս եւ շատ շնորհակալ եմ այս հրավերքի համար, ինձ համար պատիվ եւ հաճույք է առաջի անգամ այստեղ Երևանում լինելը։ Նախ ուզում եմ հնարավորությունից օգտվել եւ շնորհակալություն հայտնել Հայաստանի կառավարությանը եւ մարդու իրավունքների խորհուրդը մի շատ լավ դիվանագետ եւ շատ լավ բարեկամ է Հայաստանի մշտական ներկայացուցիչն է Ժնևում, որ մեզ հետ է եղել այս շատ դժվար տարվա ընթացքում։ Ուզում եմ մի քանի միտք կիսել ձեզ հետ, նախ եւ առաջ այն առումով մարդու իրավունքների խորհուրդը մի քանի դերեր ունի, որոնք որ անմիջականորեն կապված են այս ֆորումի թեմայի հետ։ Մի կողմից մենք վերլուծում ենք ցանկացած երկրում մարդու իրավունքների իրավիճակը, բոլոր կարելի ասել 193 անդամ երկրներում ՄԱԿ-ի, նրանք պետք է սեղանին դնեն իրենց երկրներում մարդու իրավունքների իրավիճակը եւ տան ինչ-որ հանձնարարականներ, զեկույցներ։ Մենք սկսել ենք 4-րդ փուլը այս ունիվերսալ վերահսկման երկրներում, երկրների ամբողջ հորիզոնով, եւ պետք է ասեմ, որ յուրաքանչյուր երկրի ստացած միջին խոր հանձնարարականների թիվը 200 է կապ ոչ պակաս, որը վերաբերում է զարգացմանը, մշակույթին, մարդու իրավունքների պաշտպանությանը, ինչը նշանակում է, որ այդ հանձնարարականների մեջ շատ-շատ բաներ այլ բաների շրջանում նաև վերաբերում են ցեղասպանությանը։ Երկրորդ դերը, մենք անդրադառնում ենք շատ լուրջ մարդու իրավունքների իրավիճակին, մենք ամեն 4 տարին չենք կարող անդրադառնալ դրան, մեզ պետք է լուրջ դեպքերին շարունակաբար վերաբերել, շարունակաբար արձագանքել, եւ դրա համար մենք ավելի քան 13 շատ լուրջ մեխանիզմներ ունենք, որոնք որ նվիրված են տարբեր երկրներում մարդու իրավունքների հարցերի վերանայմանը։ Այս տարին շատ բարդ տարի էր մեզ համար, աշխարհում իրականանում է եւ պատերազմ է գնում Եվրոպայի սրտում, եւ կովիդն է մոլեգնում ամբողջ աշխարհում, եւ կլիմայական փոփոխություններն են վատթարանում ամբողջ աշխարհում, ու մենք պետք է ժամանակ հատկացնեինք ռուսական ագրեսիայի արդյունքում Ուկրաինայում իրականացված վայրագությունների հետազոտության համար, եւ նաեւ Նիկարագայում համապատասխան մեխանիզմ ենք իրականացնում, նաեւ Իրանում ենք սկսել մեկնարկել մի մեխանիզմ մարդու իրավունքների իրավիճակի վերլուծման ու հասկանալու համար, եւ պետք է ասել, որ մեր մեխանիզմներից մեկը աշխատում է նաեւ Միանմարում։ Երրորդ մեր դերը, դա մարդու իրավունքների խոր զարգացման շատ պրոգրեսիվ ընթացքն է։ Մարդու իրավունքների խորհուրդը ամեն ինչ անում է ապագա սերունդներին ներկայացնելու համար հայտնի ստանդարտներ ներկայիս եւ ապագա սերունդներին, որպեսզի նրանց իրավունքները իրենք ավելի լավ ճանաչեն, հասկանան ու ավելի լավ պաշտպանեն։ Մենք միշտ պետք է մտածենք պատմական հեռանկարում այն ամենի մասին, ինչ անում ենք։ Փաստորեն այդ հեղափոխական գաղափարը ունիվերսալ մարդու իրավունքների հաստատման ամբողջ աշխարհում բնականաբար այն անգնում է անդին ազգային տարածաշրջանային սահմաններից, եւ միջազգային հանրությունը կոլեկտիվ կերպով պետք է պաշտպանի։ Եթե դա ճիշտ է, փաստորեն հեղափոխական գաղափար է, ընդամենը 74 տարեկան է, բայց դա ընդամենը այն այսբերգի գագաթն է, ինչով որ մենք զբաղվում ենք։ Եթե մենք նայենք օրակարգին մարդու իրավունքների խորհրդի, միայն անցած նիստի ժամանակ սեպտեմբերում մենք հաստատեցինք մի շարք բանաձևեր cyberbullying-ի մասին, ապա տեղեկատվության մասին, և նոր ռազմական տեխնոլոգիաների օգտագործման մասին, ինչպես օրինակ տարբեր տեսակի զենքերի, որտեղ մեր գիտնականների մասին, երբ մեր առաջին խոսնակը խոսեց այն մասին, որ առևտուրը եւ ուրիշ տեխնոլոգիաները, որոնք զարգանում են, նաեւ մարդկանց հնարավորություն են տալիս զենքեր կառուցել, ու մարդու իրավունքների տեխնոլոգիան դա միջուկային էներգիայի նման մի բան է, նույնն զարմանալի, հրաշալի մի երևույթ է խաղաղ օգտագործման համար, բայց որպես բժշկության միջոց, բայց կարող է նաև լինել կործանարար զենք, ինչը նաև անմիջականորեն վերաբերում է մարդու իրավունքներին։ Եվ խնդիրն այն է, թե իսկ ով է նավարկելու այդ գորշ զոնաներում մարդու իրավունքների եւ նոր տեխնոլոգիաների ոլորտում։ Ես արդյոք մենք թողնելու ենք, որպեսզի միլիոնիերները որոշեն, թե ինչն է լավ, ինչը վատ սոցիալական հարթակներում,
նայենք պատմությանը, կար մի հայտ ժուրնալիստ, որը Ռուանդայի միջազգային տրիբունալի մասին է ժամ այնտեղ էր գործում, բելգիական ժուրնալիստ, հա, որտեղ որ խոսում էր այն մասին, որ ռադիոյով հաղորդագրություններ են տարածում Ռուանդայում տուտսիներին սպանելու մասին, որտեվ նրանց համարվում են ուտիչներ, եւ եթե այդ օրը այսօր, եթե այդ մարդը այսօր բացահայտվեր, եւ ոչ միայն այն մարդիկ, ովքեր որ լսում են նրան ռադիոյով, արդյոք մենք թողնելու ենք, որ դա շարունակվի, արդյոք թողնելու ենք, որ այդ մասնավոր բիզնեսը, որ այդ ռադիոյի տերն է, որոշի, թե ինքը թույլ է տալիս, թե թույլ չի տալիս նման հաղորդակցություններ տարածել, այսինքն այն ամեն ինչ մենք անում ենք մարդու իրավունքների խորհրդում, լավ լուրն այն է, որ միշտ չէ, որ մեր քննարկումները հեշտ են, այս տարի շատ բարդ տարի էր, ասեմ ձեզ, չեմ էլ կարող նույնիսկ երևի, թե պետք էլ չի, որ բացահայտ ձեզ նկարագրեմ, թե ինչքան վատ իրավիճակներ ենք ունեցել, բայց լավ լուրն այն է, որ մեր ռեզոլյուցիաների 70%-ը կոնսենսուսով են հաստատվել, 40%-ը քվեարկության միջոցով, ինչպես օրինակ, ասենք, ցորենի հարցը, հատուկ սանկցիաներ Ռուսաստանի վերաբերյալ, Նիկարագուայի հարցը եւ այլն, բազմաթիվ այլ բարդ հարցերի շուրջ, որոնք որ մենք քննարկել ենք, ինչը նորմալ է, դա մեր աշխատանքի միջազգային դիվանագիտության մաս է, բայց Հայաստանի կողմից ներկայացված ռեզոլյուցիան ցեղասպանությունների կանխարգելման առումով ընդունվեց կոնսենսուսով եւ ռեզոլյուցիան եւ ինֆորմացիան այդ ռեզոլյուցիայի նկատմամբ ընդունվեց կոնսենսուսով, սայբերբուլինգի մասին ռեզոլյուցիան ընդունվեց նույնպես կոնսենսուսով եւ նոր ռազմական տեխնոլոգիաների մասին ռեզոլյուցիան նույնպես ընդունվեց կոնսենսուսով, եւ դա մեզ հույս է ներշնչում, որ այդ պրոգրեսիվ զարգացումը նոր ստանդարտների մարդու իրավունքների դա եւ ժամանակը ցույց է ավարտվում է, ապահով է, տալիս է մեզ անվտանգություն, տալիս է մեզ հնարավորություններ ու թույլ է տալիս շարունակել իր այս զարգացում, եւ ես հուսով եմ, որ մենք կկարողանանք ուժեղացնել խորհուրդը այս քննարկումների միջոցով, որպեսզի բացահայտենք այդ գորշ գոտին տեխնոլոգիաների եւ ցեղասպանության կանխարգելման միջեւ։ Նույն ցեղասպանություն, ինչպես ասվեց բազմիցս, մի գիշերվա մեջ չի տեղի ունենում, եթե հետևենք, կա 8-ից 10 փուլեր ցեղասպանության զարգացման, իր գույների ուժեղացման համար, եւ ցանկացած փուլում կարելի է միջամտել, օգտագործել լավ տեխնոլոգիան եւ դրանով իսկ թույլչ կամ թույլ չտալ, որպեսզի վատ նպատակով այն օգտագործվի։ Եվ վերջին խոսքը, վերջին ասելիքս, մենք շատ ուրախ ենք, որ խորհուրդը կարողացավ դասեր քաղել պանդեմիայից, համաբարակից, եւ մենք կարողացանք մի գործիք մշակել հենց համավարակի ժամանակ, այդ ժամանակ ուրիշ ձև չկար աշխատելու, բացի տեխնոլոգիական միջոցներով, բայց հիմա մենք ուրախ ենք շարունակել դա, որովհետև մենք հիմա կարող ենք անմիջական վկայություններ ստանալ ամբողջ աշխարից, եւ դա նույնպես հրաշալի մի գործիք ու զենք է ցեղասպանության կանխարգելման դեմ, եւ մենք Ժնևում ու Լոնդոնում աշխատելով միայն դրանով չենք սահմանափակվում, ունենք ՀԿ-ներ ամբողջ աշխարհում, ունենք կանայք, որոնք աշխատում են Աֆղանստանում, որոնք մեզ հետ կապի մեջ են մտնում Քաբուլից եւ Իրանից, եւ շատ շնորհակալ եմ, այսքանը թերևս այն լավ լուրերն էին, որոնք ուզում էի ձեզ հետ կիսվել, որոնցով